Բարև բոլորին, բարի գալուստ Թայթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Far Cry-ն խաղի անցումը։ Ուրեմն նախորդ մասում, ինչպես հիշում եք, Marshall-ին ազատեցինք, դες կարելի ասել։ Ճիշտ է, մի քիչ բանի տակ ալը, բայց կդզվի երևի, թե մեր ընկերներին հերթով հենց ասած ազատագրում ենք։ Ու շարունակ մենք Vera City տարածքի հենց ասած ոչնչացման process-ը։ Փորձենք այս անգամ գնալ ստեղ։ Բնականաբար մաշնով եթանք թե բանով։ Գնա տել այս անգամ էլ մաշնով եթանք, էլի թույն մաշնեք ունեմ ստեղ։ Մինչ մեքենան կկանչենք, այն մարտիկով նորեն ասեմ, որ իմ տեսահոլովակները դուրս է գալիս ամեն օր 20:00-ին, շաբաթ եւ կիրակի օրերին նույնպես առանց բացառությունների տեսահոլովակ կա։ Այնպես որ բաժանորդագրվելու, կիսվելու մասին չեք մոռանում։ Սոցիալական կայքերում հիմնականում փորձեք կիսվել, որպեսզի շատանանք ուրիշի սիրուն ավտո, դոջ չելենջը, արարարա, չէ։ Սոր շիրաստ եք էլ, կանի դնանք, եթե ավելի բոմբիկ չունենք, դա կարելի է առնել։ Այսի դե թույն է թվում, այսի գիտեմ։ Ջիպերից ват չեն։ Ինչի ասում։ Բաժանորդագրվել, կիսվել, բնականաբար ու ընկերների հետ 20:00-ին նոր տեսալովակին սպասելը գիտեք արդեն։ Որը բայց գազան ավտոներ ունենք էլի։ Այսի այթեմ։ Այսի կարելի է վերցնել, ճիշտ է, այսի են։ Մատ մաշնակ է, սպիտակ, իրանց մաշնակի մեջ մտնում է, բայց նա դել կար է ուրեր։ Ուլիմյատով եմ ուզում վեկալը։ Ժաշ դա սմերցի, դավաց ես ջիկը լասոտ ունես, ջիպոտ բան այլի։ Ու պրավին ես տրանսպորտը, մարի։ Որնի բայգատովն է սամոտներ աս։ Չջոգի։ Ա, այսի մինչներ դրած։ Լավ, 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 հիշեցինք։ Մեր ավտոմատն է կալաշոտ։ Գնացինք։ Որս ոնց եմ զզվում ես ռադիոյի ձենից արա։ Այ ինչ էլ, մի քիչ էլ մաշտով է թարգել։ Սիգնալով, բանով։ Նովա մեր դեմը գալի։ Այս դեմ դիմացա գալի, թքեց էսի։ Էնում ավտո են խփիր արա։ Էնում շանձենը հանիր արա։ Չունի տրակել էսի, չեմ ճակում։ Ահա դուր դուս ցելար լկան էս մեկ ինտերակցիան ենք լը։ Ուտոր ու կրակել է վարա։ Ֆո։ Ա, սեկտանցկի լոտկիս նարկոտիկը մի հատիկ է մնացել, ճարենք, սատկացնենք։ Այդ պրոբլեմ չի կարծքով, մի մարդան դենանք սրա մեջ ինչ էր, էլի։ Չի պրոստ է դա։ Մեկ այդքան շատ պատրոն էլ չես ունենում, ունենցա որ։ Հետո էր ուզում մեզի տեն արարա։ Ստա աշկիս են խելարներից հավարվարան։ Ինչ դու կարա։ Ու դոսես բայց դե մաշտեն չի հասնեն։ Օրորորոր, այսի որ սկսես կրակել լավ չի լինի։ Արի ասեմ, արի ասեմ։ Մենակ չհասցնի շատ վնաստա ինձ։ Արի ստե։ Շանս ծավծրել են, հա։
Այդ հանք է հետևիս թե ման։ Հալա ապսոս այս այս ունաս։ Այս լավ պրգմա, այդ հանք է հետևից։ Որը անգանք ընգան։ Դավայ, որը գազանա ու մաշտա չի։ Որ մի կեղթն այմ շանըց հավցել բարա։ Այդ տոժը վիժուցել։ Այն իմ շանն եք խպում արա։ Դու գիտես ես ինչ եմ ընդունա։ Որը պիստալետը ստեղ։ Կպավա բայց ոնց որ միատա։ Ուրարա, ուր կեղթ հել էլ է շունիք երկար կաշեց արա տեղի թալը բայց ասեմ լավ նա մաշնի ռուլը բանը կայվը տավտ է այրուկ դո վարա դիչոնի սամալոտնա Մեր ընկերը վերևը ճիշտա վիզա դրե։ Արա լավ էլի, այսրան։ Այսրան որ… Կզենք թապենք, արա։ Պիստալ է տովա տեղիցս էլ չեմ են, իսկ իսրան սատ կսնել նումար։ Ազատագրումը սկսում է, շարունակվում է սենց ասան։ Իչանք։ Ստեղով ինչ պրոբլեմ ունեմ։ Այդ ինչ ես անում ուստեղ։ Ինչ ես պաժար տալըմ դրան։ Որ այսի հետ տաներ գժերից են աշկից։ Ора, срывчатка. Че, Архайн. Я Карл Великий Виктор Башол. Если это длинновато для повседневной жизни, зови меня Акула. Это моя адская вечеринка. Здесь я могу быть самим собой, вдали от глаз свидетелей, надзирателя или других легавых, таких как ты. Здесь мне ничего не грозит. Я могу дать волю пламени и беспределить без штанов. Пока я еще в них, но мало ли что случится в ближайшие минуты. Порциалюста. Моя аппаратура может разгонять до 110 дБ отборного музла. Но от этой музыки ангелы начинают носиться как бешеные. Ангел, а ты что, дрянц, а он ангел. Что, музыка и вот, дрянц, хеля гарацным, а? Хочешь со мной? Будет весело. А, давай, гнаться. Я никому не скажу. Штаны надевать не обязательно. Я врубаю музыку и огнеметом заставляю их танцевать. Смотри, музыка на мясном дранке сексмен. И саняна, нет, в общем. Варенький там, смотри, нас. То арчика бабонц. И с какой там для риф. Գալիս են։ Չեպ։ Չեպ։ Բայց դա մեր շանը կարող է գզեն։ Չեպ։ Որը չեն գնել։ Ստա բեսկան լեջ դիվ զրուվճատ կա էր։ Ադե թողթով գա անախբերը դենց։ Մուզիկայի վրա են գալի է։ Որես վերև էլ եք հելնում։ Սրաս մոտ բան վարմը։ Դավայ, կսի սաղին։ Ես տա տիլություն կանեմ արխայն։ Կմպ, շունիք ներող։ Ուրա շանը շպի ես եմ ուղ։ Ինչ հանեմ եմ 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 եմ
Այս մուզիկայի վրա են ժոգում, ես գիշվում գալիս են վրա։ Հել, հել, գլուխ։ Ուշտա էլի կան թե ոնց։ Շունը սապսոս, ես գիշ աղպ է։ Ունը սապսս է, կայն եք հանը։ Ուբեցը սկոլկը անգելով սկոլկը մոժծ է։ Արարարայն ինչ կցի։ Այդ ինձի պետ չրով, շի բես դե։ Այբեց ուրա անգել, որ մատը սպան ենք այախպե։ Այս միատիկ նա մնացս դե։ Ещё шур форма давай. Уф. Всё? Всё, а, лёвор. Стальчика? Сати смотри, скали сен вообще. Արա շուն հետ արը էլի, հետ արը։ Հատկլիչիցի կալոնքի։ Ուշ կալոնքի գնացինք, արը ուստա իմ վրա ես կրակում արդեն դու։ Հեկա։ Ա, կալոնքի, կես հանջտը։ Այսա, այսա։ Ա, դու վերևը լրվես, մենք ստե բան անենք, չէ, վիզ դնենք կոնքրետ։ Արա, արա, կես կեր անտե։ Այս միացրել ամ էլ կարակ տանգ, էլ է, ասմա անջատ է այդ մուզիկան։ Եկա, եկա, դիմացի։ Ախ, այդ է մանում ուստա ամպերի։ Այն մեկը տեսակ այն է այս մեկի արձերը լուծենք առակ։ Այս խան ներսը։ Որ, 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 անգեր։ Այս սրանք ուր դուս ծրլան։ Ոպ, ոպ, հլը։ Շուտ արա, շուտ արա, շուտ արա, կարակ տնգանք, արա։ Ուր արա։ Արա, դու որ դուս դու մտնեմ, արա դե հանգ ստացեք։ Արա, դու ուր դուս ծրլար։ Գնա ես քու։ Ասկացանք կայնի, հա, ստեղից էր արա։ Իկլուչի մուզիկը, թե խեր միացնում, որ միատար լամիս ենց։ Արա, արա, տոպլիվը կանչայց է, ասմա։ Արա, եկա, նարա, ես ինչ շատ են, հա, վերջին նա մնացե, կայնի, եկա։ Կայնի, կայնի, կայնի։ Ախրանեցի օբլես, բաս եկա, ես ուր դուս ծլավ ստարա։ Դավայ կեր, շունս արա, շունս, որա շատ են։ Շունս, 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 արա, չէ, վսյո շանս գործրինք, դուրվ է սարա, սատկի կեղթ։ Որա եկել պաժարտվինք է սարանց։ Երկա։ Արա դի ծել տենալու վաղթա բա շունը սարա։ Ապսոս էլ էրա։ Որ ինչքան գզինք սրանցիք։ Հետա բարա։ Հա դու խելագար ոչ է սուստա։ Սատկացրինք սաղին։ Գրուտը վիշլա։ Վատ բու վսե կոպը բիլի։ Ora kersran. Կարանք ագնի մյոտը վեկալանք, բայց պետք չէ էլի մեզ պրինցիպի։ Միշտերի սա պետք։ Օ, սրանք կարանք կանչենք ագնի մյոտով բզբզա, ջոգում ես, արա շունը սարա։ Տասը քանի րոպեից նոր կգա։ Այդ չեմ ուզում ոչ մեկին կանչեմ։
Սա սատ կաց ռինգ սաղին։ Եկալելու բաման չունենք։ Ա, պրինցիպի լավ, ստե լավ էր։ Ուրիշ։ Դավաց է թանք դե, այս ինչ է։ Դե սրանք չէ, այսի։ Որ ինչ էլ հեռու է։ Կազան ես կադեն, ա։ Մենակով ջոգում ես տարածքը բեկալել էր ագնի մյոտով սաղին գզմ էր։ Ինչ կա ստե ապեր։ Այդ տեց ապետ դրանց հետ։ Հալարի տեն ամետ մար չեք տանում դու կարա։ Սպանինք մեկին, բայց ոչ ինչ։ Մի դա լպորձենք կաղա են մեկին ազատենք։ Սխալ հելա։ Մագլոբիցի խուժը, հա։ Սպասիցի պլենիկով։ Աստը չորս հոգու հա բդի պրգենք։ Կպրգենք ինչ հեղը։ Են մեկին միամից սատկացինք։ Արա եսի ով ա ում գրակում է։ Դու սեք տանտես ուստա։ Արա ես մաշտից շուշ են խյապ։ Արա ես սով են են ինչ կարակել կրակին արա։ Մեկին գոնը թողիք, ես սատկասնեմ։ Ես ձեր կոմից եմ էթե էչ։ Աստը շատը ստեղխի գորավարա։ Նուր սենց էր ճամպեն տարելավ, գնացինք։ Բիզոն արա, արա սենք գիշ բիզոններից է։ Այդ տես վազերը կցած։ Բիզոներ ընթացքի ձեզի միշտ առա։ Ախ, դուք մերոնցական եք ներող։ Բայց եսի մերոնցական չէ շոր։ Սպասից է պլենիկով։ Որը պրգել ենք պրգում։ Չէ ջոգիտ է ես ում պրգի, բայց է։ Արա դու մերոնցական ես, արա ուստա խես ընձի խպում արա։ Ա, չէի թողա սպաներից։ Ինչ ա պատար։ Գնացի լավ։ Ստեղով իմ օգնության կարիք ունի։ Ինչ եմ չէ այդը։ Ախի ճամփա չտա, ահա այս սկսես տալ։ Դավայ։ Դուք ինչ եք, ստտես տարածք եք հա բեկալ էդ մերմը, որա պուլի մոտով բանով հա, բարև, բարև, ոստը կարել ամը տիշնել նայել ես տարածքը, սսպան չէի տեսել է, ահա, ահա, կակրաս, կակրաս ես պուլի մոտը կոգտագործենք, ոնց էր տղեք ճան, այսի խալխի սամելը տաչու Ու չկա ուրիշ ծխելու բան։ Այն ինչ այն ձզմ տենա։ Ես Ահա դու կանով ուրին շպրտել շպրտեց։ Ստե ոչի բան չունեք։ Հոշոգից են նա արը վաղցա։
Сраме шплени не дам, ти пригенг. Давай, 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 давай. Шофер, еха помесе. Оре, соба комбайно, хейла ромбира да. Кедран. Гали са, ете ви цес. Ес кяде не нзпет, гайс. Оре, антаскис дежвар ере ви та, ете. Оре, сран келес яниц. Ай сран чито вас кези кераки, ма неца цеч. Եսա որիչել եմ է, որիչել եմ գիտես ինչ կանեմ Հանգիստ Կնակ... Արա, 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 արա Արա են մաշտեն ուր գնաց հասավարալ, ընդեր նայ Կլրվավ ես իմ ուրա Բլեննիններ էին մեջը, շովորին ասա խպիր բա ինչ պտիրներ Հետանք հետ Ах, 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 ты закез. Ты за это, все. Вы совы мечи марты кентанин. Мио кера. Та астамек. Сурен кеке. Вертолет, аре. Чем маном у вертолет на пец? Это спетка астат. Ապսս ես վերտելու տկկարակել չունի էլ է Սիրում տես հրանները բայց Սվաստը Պարկ մաստադոնդ Բայց է տով այնց ուզում տենա Արա, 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 արա Այդ տով կեր են արա, ում, ում բենքցում վրես Արա, կուլ է ստետը Ուստա ուր է սարի հասի կերան ընձիստ է Կեր դերան դեկ առաս, ոպ ընգավ էտի Հգըմ բայտաս կեղթ Հեց է տովա ուզում ինստենը Արան ձի են խպում գիտես չէ Հել է միրապը մեր ընգեր ուրա Շուն ուր ես, առատ է լավ էլի շուտ արարի Կտամ ինա նաշոլ արա Արա կուլ աստոն այլ Չեմ էլ տենըմ է Արա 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 վրես Ուստա արի պերգա ինձ Ստե ուտոմ են ինձ Արա դե շունը լավ բան այլի Եկավ եկավ վրես եկավ վրես Սովքեր է կարատուկ Բազելով չէ, որ եկավ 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 Այս ուստին էլ է կազատ ենք, էլ է սպասիլ է տենանք ետովը Հետովա մեր վրա Հետ ռում, ստեղից է, ստից է նա թողում կեղթերը Կարալ է, որ ես իրանց կլավարնա Կերանք, վիկ պսեք տանտ Բան չի մնացև էրային հասնենք է ժողովորդ Չէ, լավ այի կար Այդ տենց Այսա կոգնը միրոպ է լտեն ամենով էր Որ այս ջրի մեջ բան կարա, ոնցոր
չաննետ բլաժից Ա, սկցա, ես ակ ազատ եմ անգստացի Արա են իխ ինգավ ձերից ես Սյո, լավա նորմալը գոր ձերետ Խոսալու բանկա Хотя вообще они нас никогда не жаловали. Аккуратней с этой штукой. Кобра чем помел. Всё, гнацинг сран азатагрэнк, эс инчфор миссия кта, бац артэн мотэнэм энк верайн, эли. Бан чэр мнацэк. Принципис те картэзи врал бэ тэрэв артэн. А, эса, наэ гицэ. Хэнц асанкстэ артэн каранк верай эт копит асац крвэнк. Барэ вапэр. Ասիրեք, մի ոնքի մնաց Շատ գիտեմ կսում կենուրա Այսի դոքտր, ա? Կոգնենք, արխենք Ասմա անգելների համար բան կարամ սարքեմ, ատուկ բաղադրություն, որ դրանք կան էլ, իրոգում ես դրա վրա, պրի մանկա Ախ, ընդիր չկա, որ դիա Սրա մեջ որ մտնում ես, բայց բան ես տնում Ես ինչ նա վզեց Տեսել ես կրիվը սապեր Ուրեմ գիտես, որ բոմբ տղենք Գնացինք Որա սրա մեջ ես այն ինչ ասես տեսեք մեզ վրա է տալու Աշկների սա երևալ էլի պրինցիպի Սունկեն ենք իշտում իրաբերենք Ասոց ստե ամնաց է Նայ աշկների ստե մա արդեն բանակ ույնը փոխվում ա Այ իչանք էլ ուր Այլ ուստա խեղթվում ա խեղթվում ա էլ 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 առակ Արա մենակ չասես էդ վերտալյոտը վրեսա ուզում գա Ուզում այս տենա Արեսի, կժեր իշի Դուր դուս ձել արարա Արա տով արա Են ուստի մոնց ասենք մետ սրանք կեր Արա արցերը մետ լուծի ուր ես Արա կրելի Կեղթերը բոմբ մոմբ ենք ծում վրես հա Արա էլի ես պտի սրարա Այստա այն բանը պետքա Այկ են խպի Այնք ադ են մինչև գա ես վերտալյոտի արցերը կլուծեմ Ահա վերջապես Ույս ծելի մասին ախոսքը Դու ես ծելը ուստա Արիս տելը Չեմ տեղիցի շեմ շարժվելու Իման ասել է որը որից հետև Վերել եմ սումքետ Հավել նիման Վեծեր են առա Կենթանին էլ էլի Մծս մտե ինչ առած, ասմա ոգնում եմ մարդկանց Ասմեջ որ բաղադրություն եմ գտե, որ այդ անգելներին գալ կաշմա իրավրա էլի տենց ասեց Հոտա կամ ես մինչը Պտի որ ունեն է ամեն ինչը Ինչ ավուսում Չորնի մետվեց Հետի հետի նշինք է, մեկ էլ վիլարոգ ասեց Բարի բալ, հետի հետի է, գնացինք ժողորդ, ինչ առաց
Ni pavriş zonu bu nasken. Aşkim bu dikpe ma erevi. Zerov spanem çe masken biran. Ara şun asın zi petka. Ari. Ara steğ ar eli. Ara es gaden gnat. Ha laf, es amiro pes et gga. Çe çe pet çi vor uxadi dnes. Ara en mer vertalet steğ. Ara ara çten asins, ara tesa bara, ens eni gnat nay vertalet tesa. Ar samalota. Ara mer vertalet inch ela bara. Eso verara. Ուրես գադա Ոնց գատովնես չերես 10-ին արա Ուրես արև տեղափոխինք պրոստը Հարա մելանք Լավ էլ կայնեք տենանք որ դեն կարում էդ ամերիկանսկի բարի բալից ճարենք Հա մեկ էլ ես հա Վիլարոգ Վիլարոգը ստեղից է Բայց կարող է բարի բալիշ կուրը ունենք դրա համար բան չարեցել եք եկեք այստեղ կարում ենք տեղափոխվենք Վիստրի պուտի շեստվ անենք շունըս է կանչենք հեսա թոգալը Գնացինք Վիլարոգը ինչ արա տենաս Շունիկ ուր ես Ոտե բեց Այդ է լուրջ թեմ այլի Ոս ինչ տեղավը Նի ոտ մեստը Շոր բանես տեսե Ոս վիլարոգա պետք Մի տեղում ենք Ոս տեն էրքևը Արի լարի տենանք Հալը կթի մի բան արա Չիշտ ենք է թում գոնե Հայ անի տե առանք մի հատ կաղ Ինչ տեսար Այս հավ իլարոգատ Հորը հորը սարև արա վաղց արա Ես կու հերն եմ անից է արա Թույնեց կեղտը Այս մեզ էսի ա պետք Աշկին պտի գրակենք Արը գնաց էտի Հետո բարա Գնա կորի կեղթ Արը սա պում արա Սատքի կեղթ Ասի գզեց սրան Ահա տես մի հատ կթանք աղբեր գզեց Շկուրան վեկալ ենք ժոգում ես Ուստա լելի կթի Ուստա վերտալոտ էլ կար արա Ենցիպի մեզ վերտալոտ պեջի բայց արի շուն Չիշտ ուղությամբ ենք էթեմ Հեպի ենք ում Արի Գնա արա, գնա կթիլ է Հելը հոտարությունը տպան խոդի Կպավ Չոն գա բարա Արապեց են ու վելա բարա Արա չխպի արա ձենը լսա է Թու արա այդ էլ գնաց Հ
Enayi si minceliates. Ki jest ora? Ora pumara. Puma kirtik. Shun ariste. Hala mi tsrile drants, ste vonsor kar drantsits. Karatsats. Vilaro kesa mesta. Kati urer ana norste irkot tesel era. Usta kago motot bay pri paselni. Tini sekte. Турели боеприпаса. Ач. Алла в хосале это. Вижу, что ты охотник. Славно. Боюсь, скоро тебе придется добывать пищу самому. Алла в кубахточи. Все зак... Ладно, не кипятись. Сходи на охоту, а я заплачу тебе за шкуры. Только поосторожнее. Вилярок, вилярок, ура-ра. А дрон говорит, таран-таран, али? Мы заставим их заплатить за смерть каждого невинного человека. Ух ты! Каракичу мера вара. Час кцес? Капав миллион токос. Все. Черный медведь. Цики кабан, пума. Если да, черный медведь стеаран кейн. Давайте тега похмак сте. Тегите сакетанг вот-вот мятал сев медведь, а? А к чарен кинчаре. Չորսար քանի մետր դա բայց ես անգամ էլ բագի կանչենք այսը գիտեմ որ կարքին է թմա շունը սուրա նշատը ստեղնա շնա ալա վսո գնացինք Շուխուրանըմ, բայց մինչև տեղ հասնել կոգնել է Համել արջը պախնող չի իմ ջոգելով Որպես դու դրան պետա կելը սպանես էլ է Պրոբլեմ չունես մաշնը Ոնց ուզես, ուր ուզես Հերոնցակը Հորը վաղց այշում Հա ուստ արի Արել մատնձի արջքթի Հորը բս չէ դրան դրաբավի կովախպե Բս նի պավրիշ ձյոնին որնա գանգին ոնց խպեմ արա ես տրա Արջին խիտենց սպանել կլնի արա Հլեք այն եք լավ փորձենք ինչ ասեմ Հլեք մետ բան կթի Արջ կթի շուտ Իբան տեսել է Ես չեմ տենը պրոստը Ара и сарча. Что бы ты чувствовал, если бы с твоим выбором не считались? Если бы... А, я хочу дыр рады ли? Арча гуркура. Ара, стеаранг митэр, ура, ара.
What a huge soda. What a sharpshooter, а? А ты просто... Или ты силькер? Или мы аршик ты, а? А? Ара ми хачатенц, ара хейн, ара. Ара эти воры как кути эркусис, или ми хачаврен. Լավ, իմ ջոգելով ոտին կպավետի, նի պավիսյոնի համարվում շկուրան, 100%, հետո, սյո աղպեր, հետի պրինցիպի սրանով էլ կարանք էթանք, արե ծելը ես եմ, ա, ույզեք տրենձի, ա, Արջ, ուվ, սպանի դարա, արա, արա, անգիստ, տզեց, ուր այմ մաշներ, այմ մաշն ես տե առանք մի տեր, ով արա, կետրան այդ ենց, արելի պում արա, Самолет, скучно. Он чья с кармара? Ара, ну пшанах пи. Эсова. Ара, кижес ту, ара. Чувак, мы с Артем конкрет, это ведь со Сенгадзе. Алло, Миропе. Աստեր բանկա, մի բանկար Այդ ով էր արա Սեկտանտների նարկոցիքով լոտք է կիշի Արի լավ շուն, արի լողնալով էթանք թկաց Հետանք տենանք դոքտր հետ ինչ է հորին է Արենք գյադ են չպրցավ առայ դրանք կանչ են գրգենք տսերը ութրով է Կտիմանանք լավ Ես ամենա շատը սրանցից եմ ոգտագործում Հարմար է Բժիշկը ստեղ էր Կասար այդ բժիշկը Ինչ-որ ինգրեդիենտ էր ակ, թե նյութ էր սենց ասեմ Որ իրար խառնելուց հետո Ստույն ավտու էր, բայց Բանը ալում էլի Այդ կենթանները գալիս են դեպի այդ նյութը Հառա գիտեք կարա ես ձեր հետ եմ դնոնց նիպրատյան եմ Պրոբլեմ չունեք Ուստա ուր ես դու Բերել եմ ինչ էր պետք Այդ շկուրը մուրը սախ ճարել եմ Мы сможем хотя бы убрать их с пути. Когда я закончу, давай ты испробуешь приманку в деле. Арчика, если... работает. Я уверен на 95%. Мы сунем кто кус просто. Наверняка. Смаду кок то горцес. Իսկ թե ինչ ա մտածել դոքտորը, արդենք իմանանք հաջորդ մասում արգերին իրենցք, խոսանք հետը այդ նյութը կտա մեզ ու կտանենք փորձարկենք, դու կամենը կարևոր է արգերին իրենց չեք մուրանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի արմանը, հաջողություն ձեզ